Հայ ձեր հետ է Matarik Hay-ը, այսօր մենք խաղում ենք Mordor Roleplay 3-րդ սերվերում հեռախոսի SAMP, ու այսօր ես առնելու եմ ինձ ավտո, հետո գնալու ենք հովոյի հետ գոնկա կպնենք իր ավտոյով, շատ հետարքիր ու ծիծաղելու սերիա ստացվե, ժողովս նենց որ նայեք անպայման մինչև վերջ, դե ինչ բոլորիդ բարի դիտում։ Դե ինչ ժողովս, հիմա գնում ենք բանկ, փողերը հանենք այդ պրոմոկոդներից, որ եկելա ինձ, ու առնենք ինձ մի հատ նորմալ ավտո, որ էլ բոմս չլնենք, ու ոնց որ ասել էի, ամեն սերիայի սկզբում կարդում եմ ռեֆերալների անունները, մի քանի, տակ, ռեֆերալի, ուրա է թումար այս բոմժը, տակ, ուրեմ շնորհակալություն ենք հայտնում, Լևոն Կարախանյան, Matarik Vah, Matarik Vahe, Alex Hay, Nikitosik Brunovich, Matarik Araik, Matarik Ara, Erik Matar, Всё, տղեկ ջան, ձեզ շնորհակալություն, նաև սերիայի վերջում կկարդամ, դե ինչ գնացինք բանկ։ Սերգո Իվանովիչ։ Всё, ժողովս, այս փողերը հանեցինք ռեֆերալների։ Հիմա Հովոնգա ինստանի ավտոսալոն, մի հատ մեզ կայֆոտ ավտո առնենք։ Всё, ժողովս, եստեղ ճանապարհին հայտերա դուար։ Всё, ժողովս, եստե ճանապարհին հայտեսա։ Գրումա ես են հարուստնեմ, ինչ հարուստ, շարմովայինը բարելի, ես գիտեմ, ես գիտեմ, լիամ վինդետո ինչ-որ, Սյո ջոգյովա, հարուստա, ամնահարուստայինը, ծարուկյաննա, ստեի լավ ժողոս, մեզի իմա ինքը տանումա բան, ավտոսալոն, տակ, հիմա եկանք ինչ-որ ավտոսալոն, հա, սպարտիվ նինա էսի, ուստ է լիքը ավտոներ կա ոնց որ տենում եմ ու լիքը մարդիկ, ինչ-որ մարդիկ ավտոներից շատ են, ինչ-որ կայնած ավտո են սպասում, ինֆերնուս, արա արա լավ արա, ջեստեր, այս ինչ կա ստե, սաբրե, էլեգի առնենք, էլեգիա ինչ է, արա լավ արա, ավտոները բան ստե չէ, սահմանափակ ա, ասում ա հիմա չի վաճառվում էս բանին, հա այդ պրոբլեմա, պիպես պրոբլեմա այդ, ես էլ եմ ուզում ինձ նորմալ ավտո։ Դե կարանք եթանք բուրինըք, լավ ժողը, ստե ավտո չկար, հիմա ես մեր աղբերը կտանի մեզ բուրինըք, որը չգիտեմ որ դե է, ու ընդեից մի հատ ավտո կարնենք, դաժե կարողաց ուլին գարած լնի, իրեն վապշե կդզի։ Всё, ժողովս, հասանք բուրինեք ու հլնայեք, թե ինչքան մարդ կա պրոստը, վերտալյոտ ընկավ տրակեց, այն որ ես ինչա կատարվում արա ստե, ու ստեղ նայեք ինչ ձևա ժողովս, ավտոները ավտոսալոնից թանգ են, վայ հորս արևարա, ինչ է կատարվում, ավտոները ավտոսալոնից թանգ են, որտեվ սահմանափակ են, ու հեսա մի հատ կճարենք, խոսքի էսի ինչ արժի էս մեքենան է, 355, արա ախպեր, 300 կա ու մինյա, օրո, այս ջիպը, օպ, 240, վսյո, բերինգ ստավկեն հանինք, 240-ով վերցում եմ, ստե բեսամ տոր գա եթում, ժողո, ստե ավտոները ոնց որ տենում եք շատ սպրոս ունեն, 260, մի հատ ջիպ ենք առնում մեր սեմյայի համար, չնայած որ չունենք սեմյա, որ շուտով պիտի բացվի, ըհը, այս ինչ է, Մադեյ Հանտլի, մաքսիմալ նա սկորես, ռասխո տոպլիվա, զակի սազոտը աբյոն բակա, տակ, վիզիցը 65-15, տակ, մի հատ ստուգում ենք, վսյո, ժողս, առանք ես ավտոն, կայ ֆոտա, հիմա բացում ենք, շնորհակալություն, հեսա կբացեմ կնստեք տղեկ ջան, արա ինչ ես խնդում այ բոմժ էլի ռադելիստուց, խոսքի բան էր անում, ինքը 235 էր առաջարկում, ես 240-ով առա խնդում ավրես, մենք հեռախոսը չունենք ախպեր, հետ արժի հեռախոս առնել, դու ունես հով, ես հա ունեմ, դե եկել եք այդանք մի հատ ես ինձի առնեմ, դու ապշե ուր ես, կորած ես չկաս, բայց ես սևն եմ ուզում ասենք թե, ընկեք այդանք գույն դնենք մի հատ, այդանք մի հատ պարկովկա անենք, գույն դնենք ու կայֆավատ անենք, չէ լավ ստե պարկովկա չենք անի ժողոս, որովհետև ստեղ կարող է բան անեն, ասեն non-rp park, տակ, լուչը գիտեմ այստեղ այսենց, ստե պարկովշնի տեղ է էլի, տակ, ուրա, չասի ժամացույց չունենք, հա, ոնց որ տենում եմ, time, հա, ժամացույց չունենք, ես ունեմ ժամասեմ իշկանը թայմը, չէ հիմա պետ չի պրոստը հետագայի համար էլի, հեռախոսը առանք, համարը հետո կփոխեմ երևի, իսկ հիմա առնում ենք ուտուկ-տկտակ մասկա չսի, սյա որ կանանք ժամնայենք, էլանք դե, բայց ավտոս ծխված աստե վապշե ոնց են սարքում ավտոները, վայ քու արա հլեզ եզի գլխին արա, լավ չի արա էսի, զապրովիկը պետք է, հիմար արա, ու սեր շյուր,
Կարո՞ղ է stream sniper-ը այս հոգնածը։ Դեն ջողս, ես զապրավկից առա 3 հատ ինստրումենտ ու այս ինստրումենտներով հիմա կգնամ ավտոս գտնեմ, սարքենք ու վերջապես այդանգ այդ under tuning-ը անենք։ Արա հեն ես դու, հովո։ Քելեք բա։ Անմոտ եմ, հա, գնացինք։ Հիմա նոր։ Շո, հելանք Las Venturas, բարև, առաջի անգամ ենք ով այն տենում սերվերում։ Մենք հիմա այտում ենք, ուր ենք այտում։ Հիմա գնում ենք tuning salon, tuning անենք այս ավտոն, ճիշտ գույնը փոխենք հələ որ։ Շո, ժողս, ես է հասա, հովոն արդեն ստեյա։ Հեսա մտնենք այս ավտոյի գույնը փոխենք, նաև չգիտեմ, երևի tuning է կարանք անենք։ Հիմա նախ գույնն ենք փոխում։ Օրա, ի՞նչ ձևի է։ 0-0-ն է, հա, սևը։ Всё, кайфот, դառավ բան։ FBI-ի ավտո լրիվ, Զակիս ազոտան։ Օրը-օրը իսիշ գները 150,000, չէ՞ ժողովսի չեն կարող առնենք։ Հիմա ինչա դեպքի է, թե ինչ ավտոստից դուս կգա, որտեվ ես չգիտեմ ինչ անկրում եւ դու բավարշ ավտոս տեսել ես, չէ՞։ Հա, խոսքի ելնի Գաբրիել է GPT-ը։ Այո, всё, լավ է, ես վերցում 11,000։ Всё, ժողովս, ես tuning-ը վերջացրեցի ու պրոստը սենց բոմբա ավտո դուրս եկավ։ Ուրախովան։ Ավտո մեջ եմ։ Դու ել ար արդեն։ Հա, ես եմ։ Ես ինչ кайֆ արեք ավտոյա։ Սյո, դզեց։ Մենա գույնը ջոգի սпасեն, չէ՞։ Դիսկերը մեկը։ Դե ուրիշ բան չկար էլ, որ փոխեի։ Հելանք էս շորի խաունթը, մեզ մի հատ բան առնենք, արա-արա սիշ լծվել են լծվի ավտոյիս վրա։ Բացնես տենքած։ Սա ջարդն էր ավտոց, թամ թազը սարկած։ Հա, չէ, քանդին ծխինը։ Սա բանը ջարդին դարը, կողքից։ Հա, դուրը դուրը ծխել են։ Դե ինչ ժողս, հիմա սկին կառնենք մեզ, վերջապես էլ բոմս չեն կլնի։ Հələ եկեք տնանք ամենաթանկ սկինը։ Որա 120,000 ամենաթանկ սկինը ջոգում ես։ Կան էլ թանկ չի, բայց ուրիշ սերվերներում մի միլիոն է խոսքի։ Այն որ սենց շուբով կա է, էսի վերցեմ, էսենց հարուստի սկին։ Մի անգամից բոմսից հարուստ։ Մորդոյին վայտ է, էդ կասնիկալ։ Հա-հա-հա։ Դա է, մորդան է տարը։ Всё, լավ է, դի առնեմ։ Սենց հարուստի տպավորություն կթողենք։ Всё, դզեց։ Օ, հա, կան էլ լավը։ Հա, դե մսկաց։ Մորդո երկուսն եմ նայեք։ Ժորիկ։ Էս էր ստե ժողը սքրին եմ ասում, սքին է առանք ինձի։ Հիմա տերանք ինչ կարելի անել էլ։ Կողա այդան կազինո չնես մոտս։ Հա, կարելի է, ես կեզ, արի ես կեզ բանը, փոխտամ այդան կազինոյին։ Դե ինչ ժողս, հիմա հովոն ինձ մի քիչ փող տվեց, էս 23,000-ով տենանք սաղկը կորցնենք, թե գոնե մի քիչ կշա, արա լավ, արա, երրորդ ուրվենա պետք է, ես է բոմժիկ եմ առաջի ուրվենի, չդուզեց բավշի։ Հա, լավ, այդի թոմնա մյուս սերիային ժողս։ Ու անել, այ կարելի այստան կշտրաստենք, այստան ավտոս եկանենք ու գոնկա անենք, ինչ մտքի ես։ Հա, քելեք ժողս, մի հատ սերիայի վերջում գոնկա մոնկա անենք, բայց որ դե ավտոտ, մստի կանենք քեզի։ Այ, լավ, բանը պետքա պրոբլեմ է դա, որ տիպը պետքա շտրաֆ, բանը շտրաֆը ես մուծեմ, որ կարամ շտրաֆ ստանք այդ ավտոս եկալ եմ արագ։ Всё ժողս, հիմա այս մեր ախպերը մեզ ցույց կտա, որ դե պետք է թանկ, եթանկ շտրաֆ ստանկա հովոյ ավտոն վերցնելու ու մի հատ кайֆոտ գոնկա կկպնենք։ Հեսա ժողս, ուրեմն մենք եկանք շտրաֆ ստանկա արդեն, էսի հովոյ ավտոնա, ոնց որ գոլֆը լինի լրիվ։ Հիմա եթում ենք գոնկա կպնենք, տերանքով կհաղթի։ Ես հասա տեղ ու ոնց որ տնվում եմ, թե մի քանի օքեյ եկել է։ Հիմա ես թե կլրվեմ ու կսպասեմ, ինչև բոլորը գան ու ամենակարևորը հովոն գա, որտեղ իրա հետ պիտի կպնենք գոնկեն։ Օպա, հասանք։ Շո, էսե բանը լիամը, էսե շարմ հովոն ժողոս։ Так, հիմա ուղիղ ճամպայա, ինչև օր լավ տեղա գոնկեն։ Բայց թո բան անի լիամը։ Էսա հա լիամը start finish my minish դնի եւ միանգամից գոնկեն սկսենք։ Всё, ստեմ նոր մարդ ավելացավ։ Պաուչեսվես գոնկախ մի դոլար։ Restart լիանաչալը մի վարքան։ Ժողովս, գրում ենք restart։ Աջիդայցե պրիպիտիա սապերնիկա։ Հա ժողովս, հիմա շարմովային ենք սպասում։ Անա սաղ եկել են, ասում են շտոտ։ Всё, ժողովս, գոնկեքը գնաց, 1-2 start գնաց։ Ուր արա հովոն։ Հովո արի։ Ուշացավ հովոն։ Օրա ավգոնա անում, հա։ Ստոյ բայց։ Հովո։ Չանես դու տենց բաներ։ Չանես դու տենց բաներ, արա։ Ньет. Օպա, դավայ, всё, արա առաջի տեղ, պլյուս 2 դոլար դզեց։ 2 դոլարը հաղթեցին, кайֆով։
Բայց ես դոլարը չէի դրել, իրա լեամին ես գրել աչքիս։ Հա։ Ու ոնց որ խոստացել է, ես նորից կարդում եմ ռեֆերալների անունները, վիդեոյի վերջում Արման Հոպար, Դավիթ Հարթենյան, Սարմեն Աղաբեկյան, Դավ Լեսթեր, Մատարիկ Գարիկ, Գարիկ Պապոյան, Ալեքսանյան Էդգար, բոլորի շնորհակալություն իմ նիկը գրանցվելուց գրելու համար։ Դե ին ժողովս այսօր այսքանը, երևի արդեն վերջացնենք, բոլորին շնորհակալություն նայելու համար, անպայման չենք մոռանում բաժանորդագրվել իմ ու Շարմ Հովոյի ալիքին ու երկուսիս վիդեոների տակ է լայքերը դնեք, ալիքները կլնեն նկարագրությունում, դե ինչ բոլորին հաջողություն։ Հաջողություն ժողովուրդ ջան։